Ինքնազգացողությունն է, չէ՞ վատացե։ Հա, հա, չէ, վթարը, մենք վթարը որ երևում է որ ինչ-որ մի քանի ունեցել են նորա բարձրացում։ Արեք 300 եմ, արեք։ Մենք մոտիկացանք առաջ օգնության, համ ես ասացի ով բժիշկա թող մոտիկանա, բժիշկն էլ եկավ, ինքն է պուրս չեր զգացել, բայց չեմ հիշում ով էր։ Իսկ այս շտաբ օգնության մեքենայի մեջ է, հեսա կհարցնեմ ինչա, սպահեն իրանք ստեղ մինչև քնիչը մոտիկանա։ Հանկարծ համար է եղել էլի։ Այսինքն հիմա քնիչ է գալի էլի։ Հանկարծ ամայր է, հա։ Մենց այնքը երևի արդեն ապրում միջոց։
Մեքենայի մեջ էլի նկատի ունեմ։ Ոնց որ հանկարծամա է խեղճ մարդը։ Տղեք հետ եկեք մեքենայից։ Ուրա մեք մեքենայից։ Ցավը կան ժողովը։ Դարեն Հիվանդանոց։ Որ Հիվանդան։ Ոնց որ առաջին համալսարանական։ Առաջին համալսարանական, հա։ Ահա
Thanks for joining us.